Բարձր սիրելի հարցը ծրագիրն է եթերում։ Հայաստանում շարունակվում են նախընտրական գործընթացները, կոալիցիոն գործընկերները պարզում եւ այդպես էլ վերջնականապես չեն պարզում իրենց հարաբերությունները։ Խորհրդարանական ընդդիմությունը արտախորհրդարանականի աջակցությամբ ճանում է հավասար պայմաններ ստեղծել ընտրությունների համար։ Կառավարությունը շարունակում է նիստեր գումարել եւ ընդունել քաղաքական լուրջ բովանդակություն ունեցող որոշումներ։ Այս վերջին ձևակերպումը իմը չէ, այսպես ասել է Հանրապետության վարչապետը այսօր տեղի ունեցած նիստի ժամանակ, եւ այդ որոշումներից մեկը առնչվում է գյուղատնտեսությանը։ Մենք այսօր որոշեցինք լսել գյուղատնտեսության նախարարին, բայց մեր հրավերը մերժվեց։ Գիտեք, երբ 1-2 անգամ է նման դեպք լինում, մտածում ես, թե մարդը նախարար մարդ, զբաղվածություն կա, շատ աշխատել կա, հոգնածություն կա, ժամանակ չունենալ կա եւ այլն, բայց երբ դա շարունակվում է, մտածում ես, իսկ միգուցե այլ խնդիր կա, իսկ միգուցե խուսափելու հարց է, իսկ ինչու խուսափել, իսկ միգուցե գյուղում վիճակ այնքան էլ բարվոք եւ վարդագույն չէ, ինչպես ներկայացվում է եւ այլն։ Այնպես որ ինչ պատճառ պիտի լիներ, որ գյուղատնտեսության նախարարը չգար եւ չներկայացներ այն վիճակը, այն դրական փոփոխությունները, որ տեղի ունեցել վերջին 2 տարիների ընթացքում Հանրապետության նախագահի հայտնի հանձնարարականից հետո։ Եվ դիմելով գյուղատնտեսության նախարարին, ասենք, որ մեր հրավերը ուժի մեջ է, առաջիկա 1-2 շաբաթների ընթացքում նաեւ ցանկացած օր, եթե կամենաք, ապա մենք պատրաստ ենք հյուրընկալել եւ լսել։ Իսկ այսօր մենք որոշեցինք չշրջանցել գյուղի թեման եւ գյուղի թեմայով զրուցելու ենք Հայաստանի ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Բերբերյան, գիտեք, ընդհանրապես երբ որ տնտեսության մասին խոսում ենք եւ իշխանական տնտեսագետներ եւ քաղաքական գործիչներ եւ այլն, անմիջապես այսպես մենտալիստ տվյալներ, հա, տնտեսական տվյալներ, մակրոտնտեսական, ՀՆ-ի տոկոսը, չգիտեմ ինչ եղավ եւ այլն, բայց մեծ հաշվով երկրում, որտեղ աղքատությունը մեծ տոկոս է կազմում եւ մարդը սոված է բառիսպունի իմաստով, այդ տվյալներով չի կարողանում կերակրվել։ Հիմա մենք կոնկրետ գյուղատնտեսության մասին ենք խոսում։ Վարչապետն ասում է, որ 2 տարի է գյուղատնտեսությունը պահում ենք մեր ուշադրության կենտրոնում եւ տրամադրում ենք այնպիսի օժանդակություն, որը տալիս է իրական արդյունքներ։ Իսկապես այդպիսի օժանդակություն եւ իրական արդյունքներ կան, ընդհանուր գնահատական եմ ուզում վերջին 2 տարիների, ու վերջին շրջանի հետ։ Ցանը հարց տվեցիք, բայց կաշխատեմ համապարփակ պատասխանել ձեր հարցին։ Այո, կառավարությունը կա գործընթաց, որը որ սկսեց եւ ոչ չի վերջացնում, այսքան շարունակական է դա, դա հացազգիների հետ կապնված գործընթացն է, որը եւ ունեցանք արդյունքը, որը ունեցանք միջին բերքատվության աճ, թվերի մասին չխոսենք, մեր թվերն ունենք, ուրեմն կառավարությունը իր թվերն ունի, դրանք իրար նման չեն, այդ թվերը նման չեն, իհարկե նման չեն, մենք արդեն ուրեմն թվերով պետքա կանադային հասնենք կառավարության թվերը, հա, ասենք վիճակագրական թվերով, բայց կա աճը, կառավարության թվերը վիճակագրական են, պաշտոնական ծերը որտեղից գալիս, մոնիտորինգ, մենք մոնիտորինգով ենք անում մեր ֆերմերների հարցումներն են, այո, կա հացազգիների կա աճ, այս տարի ավելի կայուն կլինի բերքը, որտեղ մենք ունենք արդեն սերմացուի ծորենի եւ գարու լուրջ խմբականակ, եւ ուրեմն եթե տարին է միջին տարի, չեմ ասում բարենպաստ տարի, միջին տարի լինի, մենք ուրեմն այս տարվա ցուցանիշն էլ մի փոքր կհաղթարենք։ Եթե ընդհանրապես գյուղ մթերքը արտադրանքի շատանում շտապում են ժամանակից շուտ, տեսեք, եթե մենք 5%-ի չափով ենք բարելավել օրինակի համար սերմացուի որակը, եւ դա էլիտար դասը հաջորդ տարի կդառնա, ասենք թե օրինակի համար 30,000 տոն այդ ժամանակ աճը կլինի, ուղղակի փորձեցին այդ թվեր ինչ որ արագ ինչքան արագ ռևերսանը, հա, ռևերսանը, որ ցանուկ ծերը, այո, լավ գործ ընթաց է, հացազգիները միանշանակ վաղուց պետք արվեր իմիջայլոց հենց այդ սերմացուի պրոբլեմը ստեղծել են 10 տարի առաջ, եթե չեմ սխալվում, Անդրանիկ Մարկարյանի կառավարություններ, որը որ սերմացուի վրա հացազգիների մծրեց ավելացած արժեքի հարկ, այստեղից թելը կտարվեց սերմաթարմացման սորտաթարմացը եւ արդյունքում ունեցանք այն, որ հացազգիների ցանկատարությունները համարյա թե 2 անգամ պակասեց։ Պրիմիտիվ բան պիտի ասեմ, եթե ապրանքը շատանում է, գյուղը մթերքը ասենք շատանում է, դա գնի վրա պիտի ազդեցություն ունենա, անպայման շուկայում պետք է ունենա, ասենք հայտարարվում է, որ կարտոֆիլը այս տարի ավելի 30%-ով ավելի շատ էր, դա գոնե 20%-ով գները պիտի իջնեին, թե չէ, իրական շուկայում ի՞նչ տեղի ունեցա։ Ես լավ հասկանում եմ քարը, որ ում ոստանն է, տեսո՞ւմ, շատ լավ հասկանում եմ, չէ, ես քար որևէ մեկի ոստանը կծելու բան չունեմ, ուղղակի հարկավոր է մանկամիտ լինել,
որովհետեւ շուկա չմտնել, մեծածախ գները համատել անցել տարվա հետ։ Հենց մեր օֆիցիալ վիճակագրական թվերը, ուրեմն գնի տարբերությունը 1% է կազմում, այսինքն վերքատությունը համարյա թե նույնն է մնացել։ Այս տարի այ խոստանում եմ ազգաբնակցությունին, սանից 30%-ով 30%-ով կարտոֆիլը շատանար բերքը։ Դե բնականաբար ճիշտ է ինքնարժեքը, 250 դրամ չէ լինի, հիմա կներ 180 դրամ։ Եթե 30%-ով բերքը շատանար, այս տարի խոստանում եմ ազգաբնակցանը, ես եմ խոստանում, որ 30%-ով գները ճիշտ են։ Լավ, հիմա այսօր կառավարությունը տեղյակ չեն, տեղյակ չեն գործից, բայց փորձում են ինչ-որ կարծիք հայտնել բնակավարի մասին։ Ես վերջերս մի ռուսա լեզվով թերթ, որը իրեն շատ ուրեմն լավ թերթ է համարում, ցավոք սրտի տարասխալներով էլ նույնիսկ իմ անունն է տարասխալներով տպում, հայտը ուրեմն հստակ գրված էր, որ 1 տոննա ազոտական պարարտայուտ է 1 հեկտարին գյուղացի ծախսում, դու խեղկատակությունը չափու սահման ունի։ Լավ, ուրեմն այսօր հերթական ծրագիրն է հաստատել կառավարությունը, որի նպատակն է դիզվառելիքը հասանելի դարձնել բոլոր համայնքների համար մատչելի կներով, ինչը կնպաստի նրան, որ տարվա այս տարվա կարենացանի ընթացքում էական ԵԱՊ-ից կընդլայնվեն մշակվող հողատարածքները։ Մշակվող հողատարածքների ընդլայնումը սրանով է պայմանավորված միայն, թե նաև եւ իսկապես կշատանա տարածքը։ Կարծում եմ, թե կշատանա, որտեւ եթե վարի արժեքը ցածր եղավ, գյուղացի մի փոքր ավել կվարի, այստեղ կախված է թե կառավարությունը ինչ շափով է սուբսիդավորելու այդ ծրագիրը։ Կարծեմ, թե մենք միջազգային փորձը նախորդ հաղորդումներում քննարկել ենք դրա մասին, եւ դա իմ առաջարկներ, որ կառավարությունը անպայման դիզվառելիքի հարցում, ուրեմն պետք է սուբսիդավոր մտահոգված դիներ եւ գյուղացուն սուբսիդավորել։ Լավ կներ էս գործընթացը կառավարությունը սկսել աշնանը, ինչի միսը կարեւոր միջոցառում է, տեսնենք արդյունքները, որտեւ ուղղակի նոր քաղաքը երևի թե նոր է չորացել թղթի վրա, եվ արդյունքներով կգնահատական կտանք։ Ամենեն դեպս ընդամենը 1 ամիս է մնացել, որ Արարատյան հարթավայրում եւ ասենք թե Մեղրի ու Գոտում մեզ մոտ սի գյուղատնտեսական աշխատանքները, եւ ուղղակի 1 ամսում թե ոնց պետք է հասցնեն դա վերաբաշեն եւ այլն մեծ աշխատանք է սպասում։ Ես ուզում եմ իմանալ, փորձը ինչ է ցույց տալիս, ասենք նախորդ տարիներին չի եղել, չէ՞, դիզվառելիքի սուբսիդավորում, բայց հիմա, այսինքն եթե հայտարարում է 350-ով գնում հասնում է գյուղացուն, թե ճանապարհին էլ ինչ-որ բաներ կատարվում են, կոնկրետ պարարտանյութի մասով, պարարտանյութի մասին էլ պիտի խոսենք, այդ կարգի բաներ արդեն կատարվելու կամ այդ շշուկներ կամ տեղեկություններ կան, հա՞։ Դե ուրեմն այդ հիվանդությունը խոր արմատներ ունի, եկեք գնանք հետ, երբ որ պարարտանյութի հարցում կառավարությունը 10 տարի առաջ դվին կոնցերնի միջոցով, այսօր գաղտնիք չի դա, ուրեմն սուբսիդավորում են, եւ վրացական պարարտանյութ են ներկրում, այն էլ անվորակ, գյուղացիների դժգոհությունը միշտ կար, եւ ինչևիցե պարարտանյութը արդյունքում 3300-3500 դրամ, ճանապարհներին հայտում էր 7000-8000 դրամով։ Հիմա կա երաշխիք, ներային ակտիվ մասնակցում այդ գործության մեջ։ Հիմա պարարտանյութին չանդրադառնանք, այս դիզվառելիքի հարցն է այսօր, որ որոշվել է։ Հիմի կա երաշխիք, որ այս 350 դրամանոց դիզվառելիքը ուղիղ կգնա հասցեատիրոջը, հենց այդքան գնով, եւ վաղը մյուս օրը չի հայտնվի շուկայում, մի քիչ ավելի թանկ գնով։ Իհարկե կա։ Երաշխիք կա։ Չէ, վտանգը կա։ Վտանգը կա։ Վտանգը կա, որ այդ նույն դիզվառելիքը ուրեմն շրջադարձ կանի, միջալոց այդ տենդերների հետ կապված, մրցույթների հետ կապված։ Այստեղ մրցույթ չկա, կարծեմ ընտրվել է ընկերություն, ֆլեշ ընկերություն է ընտրվել, հա։ Կարծում եմ, թե կառավարությունը, չգիտեմ, ես չգիտեմ, կարծում եմ, թե չէ, ես էլ տեղյակ չեմ, ինչի է ֆլեշ ընկերությունը ընտրվել, բայց կարծում եմ, թե կառավարությունը միգուցե ժամկետների սեղ լինելու պատճառով ուղղակի ընտրել են ընկերությունը, ով առկա դիզվառելիք ունի։ Հույսով եմ հաջորդ տարիներին կլինի մրցույթ, եւ այստեղ գնի հարցը ավելի միգուցե կհամոզված եք, որ հաջորդ տարիներին սուբսիդավորումը պիտի շարունակի։ Գիտեք, ուրեմն եթե սա չլինի սուբսիդա, ուրեմն հաջորդ տարիներին շարունակական չեղավ, ժողովրդին գնահատական առաջինը կտա, առաջինը ֆերմերները հասկանում են ինչի՞ է բանը, եւ երկրորդը ամենակարևորը, սակայն ուղղակի բարերարություն, սա չի դիսուբսիդավորում։ Սուբսիդավորումը դա ծրագիր է պետական, որը հարստարի կատարվում է։ Վարելա նյութի, ասենք դիզվարելիքի գները ինչպես է ստացվում, ինչ տրամաբանությամբ, որ ամեն անգամ կարնան գլուխ բարձրանում է
միանգամից այսպես կտրուկ բարձրանում է ու այդպես մնում է մինչև հաջորդ կարոն միանգամ էլ նորից այսպես բարձրանում է։ Չնայած ասենք թե բորսայում միջազգային գներ են դնում։ Հա, անկախ նրանից բորսայում միջազգային դնում են, ինչ են լինում Հայաստանում, հենց կարոն եկավ, դիզվարելիկը պիտի թանկանա։ Քաղաքում արդեն թանկ է, չէ՞։ Կամ կարուստներ, որոնք որ հստրված են այդ գործընթացով զբաղվելու, այդ մոնոպոլ շուկայի հետ կապված, ասենք թե դա մոնոպոլ է, թե մոնոպոլ չէ, դա ասենք թե մրցակցային է, ինձ թվում է այդ կարուստները պետք է դրա պատասխանը տան, որովհետև այո, այդ հարցադրումը գյուղացիների մոտ էլ կա, թե ինչի հենց վաղ գարդանը սկսում է դիզվարելիքի գների բարձրացումը։ Իմիջանից հանրապետության նախագահն էլ դրա մասին ասաց։ Ծաղկազորյան հանդիպան ժամանակ այդ ասաց, որ գյուղացի մտահոգված ինչ է կարող։ Եվ կարծում եմ, թե այս տարի տատանումը շատ այդքան բարձր չէ, անցյալ տարի էր բարձր։ Այս տարի տատանումը, այսինքն հիմա 410-15 ինչքան է։ 400-410, այստեղ շատ կարևոր է, ես ուղղակի դիմելու եմ կառավարությանը, որ հետևական լինեն առաջինը, եթե իրոք այդ գործընթացը ուզում են հաջող անցկացնել, առաջինը, թե ով է բախշելու։ Այստեղ շատ շատ կարևոր է, եթե գնալու են մարզպետարաններ, գյուղապետար, ուրեմն մենք ունենանք նեգատիվ, շատ նեգատիվ երևույթ, չափից դուրս։ Դե այդ մարդիկ սովորել են բաշխման գործընթացի շարունակը։ Այո, ասեմ, շատ վարչություններ ունենք, որ ուղղակի նստած սպասում են, թե ինչ օգնություն պետքա բաշխեն, որտեղ ուրիշ գործով չեն իմանում ինչ զբաղվել։ Մեկ էլ թվեր են նկարում կաբինետներում, վերևի զանգում են, դրա համար կանադային օրեն հացազգիներով կարող անցնենք, էլի։ Ինչևիցե, այստեղ ամենակարևորագույնը, այ կառավարությունը ես կխնդրեի կամ խորհուրդ կտայի, որ գունազատում աներ, որտեղ միջազգային փորձում դա կիրառվում է, այս սովորական դիզվարելիքը վաճառվում է դեղին գույնով, իսկ ֆերմերների համար հատկացվում է կարմիր գույնով, որը պիգմենտացիա ներկում այդ, եւ արդեն այն մարմինները, որ պատգամ մարմինները, որը թեկուզ ոստիկանությունը, թեկուզ ազգայինը, որոնք հենց ստուգումների կարգում անմիջապես կբացահայտվի դա, թե ուրեմն այդ անձնավորության բակում կարմիր դիզվարելիք է, թե թե սովորական է գյուղացու համար նախատեսված դիզվարելիքը չհայտնվի ինչ որ ուրիշ մեթոդ։ Այդ ձևը կա, իհարկե լավ կլիներ, որ սուբսիդավորներ հենց գյուղացին, այսինքն 1 հեկտարի չափով ստանալ ինքամ գումար, որքան ինքը դիզվարելիք է ծախսելու, ասենք թե 20000, այսինքն վերցրու էս փողը քնաշուկայական գնով վերջ։ Այս դեպքում մենք կոռուպցիա երևույթներից խուսափեն, այ վարել ես 1 հեկտար, ծախսել ես 20 լիտր, այ 5 լիտրը պետությունը քեզ նվեր է տալիս, այս սա կլիներ ամենամաքուր աշխատանքը, որը ցիվիլ երկրներում կա, դա նույնը պարարտանյութի հետ կապված, գիտեք ինչ, մենք ուզում ենք, եւ ուրեմն համոզված են, որ այս ծրագիր կատարողները կուզենա, որ նեգատիվ երևույթները մինիմումի հասնի։ Ես չեմ էլ կասկածում։ Դե հա, դե հա, որովհետեւ լավ գործընթաց են սկսում, ասում են, ինչպես միշտ ուզում ենք լավ, բայց ստացվեց ինչ որ եղավ։ Այստեղ շատ կարևոր է վստահենք մեր արտադրողին, այ ասել եմ, կասեմ։ Գյուղ մտերք արտադրողին վստահենք, պետությունը նրան ընդունի գործընկեր, նրան վստահի ծրագրեր եւ հավատացեմ, որ շատ առաջ արա կգա։ Մեր մոտ, գիտեք, իմ տպավորությունն է, միգուցե ես սխալ եմ, բայց այսպես եմ կարծում, որ պետությունը կամ ընդհանրապես թողնում է գնա, ինչ ուզում ես արա, կամ ասում է սպասի, ես քո փոխարեն կանեմ։ Այսինքն գյուղացու ցայնը բացարձակապես կամ կարծիքը, թե ինչպես անել, որ լավ լինի, բացարձակապես հաշվի չի առնում, կամ միգուցե ես խտաստում եմ գույները, չգիտեմ։ Ուրեմն ասեմ, ինչ հիվանդություն կա մեր чиновниկների կազմում, ուրեմն վերաբախշելու հիվանդություն, այսպեսի դիագնոզ կա, էլի արդեն այդ մարդիկ գալիս են պետական ծառայության, ինչ որ մի բան բախշելու, ինչ որ մի բան, ուրեմն այդ հիվանդությունը եթե մենք կարողանանք անենք, այ տեսեք կոմունիստերը ինչ էին անում, մեզ համար բնակարաններ էին կառուցում, հետո մենք լուրջ գումարներ էինք ծախսում, նրանք վերանորոգում էին, որտեղ պետությունը ինքը չի իմանում այդ մասշտաբոր մարդու համար ինչ ձևի ուրեմն վերանորոգի, ինչ ուրեմն սալիկներ կպցնի կամ կպցնի թե չկպցնի, պետությունը կատարում է կիսատ գործ, այ ես ուզում եմ, որ մեր կառավարության գործերը կիսատ պրած չլինեն, այդ այդ գումարը, որ հատկացում է սուբսիդավորումը, գյուղացին գյուղացի ստանա։ Իսկ լավ, պարարտանյութի մասով սկսեցինք, ես ընդհատեցի, որ դիզվարելիքը վերջացնենք, պարարտանյութը արդեն բաժանվում է, թե տրամադրվել է, հա, գիտեք, ես գիտեմ, որ մամուլում տեղեկություններ ստացվեցին, որ էլի ինչպես է ստել եք հին որոշվել 350 գրամ դրամ, այդ պարարտանյութի հարցում էլ 6000 դրամ պարկը, բայց արդեն մամուլում կան տեղեր հարաբերակումներ, որ 6500 է հավաքվում եւ այլն։ Ինչի՞ մամուլում, բոլոր գյուղերում էլ հայտի հավաքվում 6500 դրամ։ 6000 կարոտ դրամ։ Ու բաճարաբանը հերը գյուղեր են,
ուրեմն բանվորիչ աշխատակ իմ խորին համաձայն պետք դա չպետք է գերազանցել նույնիսկ տեղափոխումը 6250 դրամից ոչ ավել պետք է լինի ինքն որոշում համապատասխան հայտարարություն եղավ որ պետք է տրամադրել 6000 դրամով եւ ոչ մի լումա ավել եւ ամբողջ տեղափոխման հատկացման բաժանման գործընթացները պետք է իրականացվեն մարզպետարանների գյուղվարչությունների գյուղապետերի միջոցով եւ այլն եւ այլն 6500 էլ այդ անուններին էլ տվեցիք Պատասխանը տվեցիք ձեր հարցի։ Բոլորս էլ գիտենք հավաքում է 6500 դրամ։ Իսկ այս հիմա ես հարց եմ տալիս, արդյոք ավելի վատ բանի սպասեք, արդյոք այդ պարարտանյութը, եթե իրոք որակապես լավ է լինի, ես դրա մասին էի ուզում խոսել եւ դիզվառելիքի եւ պարարտանյութի որակի հետ կապված երաշխիքներ կան, էլի ես ասեմ, էլի հրապարակումներից պիտի ասեմ, որ կան գյուղեր, գյուղացիներ, ովքեր դժգոհում են որակից, ասում են Պարկի վրա գրված է 30%, տարել մեր լաբորատորիայում ստուգենք 13%։ Բայց դրանք տարբեր արժեքներ պիտի ունենային ըստ էության։ Չէ, ընդհանրապես այդտեղ ուրեմն գոստի խախտում կա, ուրեմն նորմատիվ է, որտեղ եթե գրված է 34% կամ 33%, դա պետք է լինի ազդող նյութի քանակը։ Իսկ իրականում դա պետք է լինի 50-ից 55%։ Երբ որ պարկի վրա գրվում է, դա ազդող նյութի քանակը պետք է լինի, էֆեկտիվությունը։ Չարաչար սխալվում են այն մարդիկ, որ գարցում են 33% տանում ստուգում են, տեսնում են 33-ը։ Բայց փաստացի ազդող նյութ արդեն կեսն է լինում։ Իսկ այս ամենով հանդերձ այստեղ ուղղակի էլի եկանք այն հարաբերություններին, որ սուբսիդավորումը պետք է ստանա գյուղմթերք արտադրողը։ Այ որ որակով պարարտանյութը լավը կլինի, գյուղացին այլ կձեռք բերի։ Լավ, ես ամեն ինչով հանդերձ, ես չեմ ուզում շատ, ասենք, բան անենք դեր։ Դուք դիզվառելիքը, մենք եթե բաթը լինի հանգարց, աստված մի առասը, ուրեմն մենք կունենանք մեքենա տրակտորային պարկին հարված կհասնենք։ Այնտեղ շարժիչները շարքից դուրս կգան եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն, լավ, ոնց որ թե խնդիրները չեն լինի, նախապես։ Ոնց որ թե մի լավ բան ենք ուզում անենք։ Սակայն չկան այն մասնագետները, չկան այն կադրերը, որ հետեւողական այս գործընթացը առաջ տանեն։ Իսկ գյուղում այսօր կան այդ ռեսուրսները, այդ հողը մշակող մարդիկ, այդ վճարունակ մարդիկ, որ թող որ սուբսիդավորված պարարտանյութը եւ դիզվառելիքը վերցնեն, մշակեն, բերքը ստանան եւ ոտքի կանգնեն։ Այս տարի խոստանում եմ ձեզ ցանկատարությունների մի փոքր կավելանան։ Չեմ ասի որովհետեւ, բայց որ հացազգիները 1, կարտոֆիլը 2, բանջարեղենը մի փոքր կավելանա 3, այստեղ իրոք դիզվառելիքը կարող է դերը խաղալ։ Բայց եթե գտնում է, որ մենք այս գործընթացը պետք է սկսենք աշտանալ։ Չէ՞ որ մեր գյուղատնտեսությունը այստեղ աշտանն է սկսել աշտանացանից։ Այսինքն աշտանացան մասնակիցները այս ծրագրի չպետք է օգտվեին։ Այդպես եմ հասկանում։ Ես ի նկատի ունեմ նախ գյուղում մնացած մարդկանց քանակը, այդ անկման ժամանակ ինչքան մարդիկ թողեցին գնացին, չէ՞, գյուղից կամ քաղաք եկան կամ ընդհանրապես արտագաղթեցին եւ այլն։ Հետո այդ վստահության պակասը, որ տալիս են միգուցե որակով չի, միգուցե էլի տակ ինչ որ մի բան, այսինքն այդ վստահությունը խախտված է, չէ՞, այնպես չի, որ ասեն հավատ կա վստահություն։ Ասեմ ձեզ, էլի մեզ մոտ ընդհանրապես զարգացած երկրներում գյուղատնտեսության ակտիվ գործոդի աշխատուժի աշխատում է 6%, 8%, երկիր կա նույնիսկ 4%, զարգացած երկրների մասին է խոսքը աշխատուժի։ Խոսքը գրում է ինտենսիվ գյուղատնտեսության մասին։ Իհարկե մենք դեռ դրան չենք հասել, բայց վաղ թե ուշ գնալու ենք դրան, որտեղ այստեղ ինքնարժեքի հարց կա, մրցակցության շուկայում մրցելու հարց կա եւ այլն եւ այլն։ Մենք ունենք մի կորիզ աշխատավոր ժողովրդի, որ երբեք հողից չեն կտրի։ Երբեք չեն կարող կտրել այդ մարդկանց հողից, նրանք մշակել, ուղղակի ցանկատարություններ եք ավելացնեն։ Այստեղ շատ հետևողական պետք է լինենք, ինչպես արտաքին շուկայի պաշտպանելով մեր ներքին շուկան, հանկարծ այդ ոչխարաբուծության պատմությունը չանենք, միջև ախելքի չի գալի ոչխարաբուծությունը։ Այս տարի պանասնակղխագնակի աճ եղավ։ Դե խոզի անկում ունենք գրխականակի շուկայում տեսակներ ինչի հասան, խոշորի փոքր անկում ունենք, գիտեք արդեն հոգնել են, որ տեսեք ձվի արտադրության մոտ 50 միլիոնի պակաս ունենք տարեկան, 50-60 միլիոնի։ Լավ, կարևոր կոմպոնենտները դիզվառելիքներ խոսեցինք, պարարտանյութերներ խոսեցինք,
ջուր, կրծողներ։ Դե, ասեմ ձեզ, ջուրը, ասել եմ կասեմ, ուղղակի ջոմերի, ջոերի, ջոմ ասենք, ջո ասենք, այդ հարցի լուծումը շատ արագ կարելի է լուծել, ուղղակի մոտեցումները պետք է։ Շատ արագ կարելի է լուծել։ Ընդհանրապես այդ օղակը, այդ կույրագիկը հարկավոր է վերաստել գյուղատնտեսությունից, որտեղ ջերմախշը տնտեսության ներսում է լինում, ոչ թե տնտեսության ղեկավարը դառնում։ Մենք այսօր ջերմախշին բերել ենք, նշանակել ենք նախկի բարդը, ասեմ, գյուղացիների գլխին պետ, ռուսերեն ասեմ, նաչալիկ ենք նշանակել, չպետք է դալիդի։ Նույնը գործարանում, ոնց որ էլեկտրիկը դարդա գործարանի տերյուտ իրականը, ուզենամ հոսանքը կմիացնեմ, ուզենամ չեմ միացնի։ Այս հարցերը կարգավորելով, իհարկե այստեղ եւ պետք է վստահենք համայնքին եւ են կոոպերացիաներին, որոնք թե այսպես թե այնտեղ այսպես փոքր բուսխոր ստեղծվում են։ Իսկ ջրի քնից այսօր դժգոհություն կա թե չկա եւ հասանելի է գյուղացուն թե չէ։ Կոպիտ ասեմ, տեսեք, ասեք թե պետությունը այդ ընկերություններին վաճառում է 4.5 թե 5 դրամով, եթե չեմ սխալվում, հետո դա դառնում է 11-13, եսիմ արդեն այ երբ որ մենք կվստահենք այս գյուղատեր կարտադրողին կամ այն համայնքին, որը սպառում է այդ ջուրը, եւ նրանք այդ գնով պետությունից կարդեն եւ ներտենցային ցանցները վերադարձնեն համայնքի, որը սխալ էր, որ վերաբախշեցին օրը այդ ջոյերին, մենք ունենանք հստակ պարկե 4.5 դրամ։ Այդ տարանից հետո գյուղացին որքան կներդրի, ասեք թե ցանցը բարելավելու համար, ջերմախշին վճարելու համար, թող իրեն գյուղացիկ էլ որոշը։ Լուծումները շատ են կան, հավատացեք, որ թերությունները շատ արագ կարելի է ուղղել, ուղղակի կներեք, երբ որ մենք պահեստապետին վստահում ենք, ասենք թե առողջապահությունը, միշտ էլ մեր վիճակը ասենց էլ է դեպի։ Մեր զրույցներից մեկի ժամանակ անցած տարի էր, կարծեմ թե նախանցած, որ կրծողների մասին էինք խոսում, որ շատ էին ակտիվացել, հելել արդեն ծմերուկներն էին ուտում բան։ Իհարկե։ Ինչ վիճակ է, դե դժվար է ասել։ Գիտեք ինչ կա, մի քիչ անկում կա, բայց էլ երևույթը գարդանը կնկատենք, որտեղ աշտանը կար այդ երևույթը, ուղղակի այդ համաճարակը, որ կար այդ տարի, իսկ կրծողների մոտ միշտ այդպես է գալիս, ուրեմն հաստում է մի գագաթնակետի, հետո անկում, հետո էլի երկու տարի հետո կունենանք նույն պատկերը։ Այստեղ մենք մտահոգված ենք, որ ընդհանրապես հետև ամեն ինչում հետևողական պետք է լինես։ Եթե ամեն ինչ արվում է, որ այսօր այս հարցը լուծեմ, վաղնել Բիսմարկի մոտ չեք ասում, ավոյս զավթրա պավիզուտ, էլ այդ ռուսական այդ հողում, ինքը որ եւ Ռուսաստան եկավ, ամեն ինչ ավոյսի վրա էր, եւ այդ Բիսմարկ այդ բառը իր մատանի վրա գրեց, որ միգուցե եւ բախտը կբերի։ Այդ երեմիթեն վերաստենք եւ ուրեմն հետեւական մեր գործերը առաջ տանենք, այս ռեգիոնը մեկ շատ արագ կունենանք առաջնային տեղ։ Այդ ռեգիոնում եմ ասում։ Ռեգիոնում, այսինքն գյուղատնտեսությունում կունենանք առաջնային տեղ։ Ընդհանրապես, այսինքն կարծում եք, որ Հայաստանում գյուղատնտեսությամբ զբաղվելը հեռանկարային գործ է։ Անշուշտ, հատկապես մեր նախալեռնային լեռնային գոտին կան ուղղություններ, որոնք որ գերշահույթաբեր են եւ կապավեն հանրապետություն լուրջ ֆինանսական հոսքեր։ Շատ լավ, մնում է, որ գյուղացիները Արարատյան հարթավայրը իր հյութերով, ուրեմն հատկապես խաղի հութով, որը ցավոք սրտի միջև ման մերոնք չեն արտադրում, չեն էլ փորձում արտադրեն, ունենք լավ շուկաներ։ Շատ լավ, տարածված, որ գյուղացին էլ ունենա այդ վստահությունը, որ գյուղատնտեսությամբ զբաղվել է հեռանկարային գործը եւ չփողոքի, որ թանկ ու կրակ պարարտանյութը առնում եմ, վառելիկը գնում եմ, այս եմանում ջրում եմ, մշակում եմ, ամեն ինչ անում եմ, հետո կարկուտը գալիս, ամեն ինչ սրբում տանում եմ։ Դե եկանք հասանք կապահովագրությանը, երևի թե եկեք ես արդեն ուրիշ թեմայի մեջ ժամանակ։ Չէ, եկեք սրա մասին, դա է լուծելի հարցը։ Դա է լուծելի հարցը, ուղղակի մոտեցումներ են պետք, ու խելքը պետք, ուրիշ ոչինչ պետք։ Լավ, բարի կամք ու մոտեցումներ։ Շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարց ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Հայաստանի ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանի հետ։ Լավ, մնացեք։